Բալասանյան դաշինքի հրաժարականից երկու շաբաթ անց Գյումրին արտահերտ ընտրությունների շեմին է։ Այսօր հրավիրված ու տապալված ավագանունիստից պարզ դարձավ, որ ավագանին իր կազմից նոր համայնքապետ չի ընտրի։ Քվորում չկա, նիստը համարվում է չկայացած։ Նիստը քաղաքացիական պայմանագիրն էր հրավիրել, ընդ որում համայնքի ղեկավարի ընտրության օրակարգով, բայց խմբակցության ղեկավար Քնարիկ Հարությունյանը միաժամանակ տեղեկացրել էր, որ իրենց կազմից թեկնածու չեն առաջադրի, գնում են արտահերտի։ Մյուս երեք ուժերն այդպես էլ նիստին չեկան, ու եթե նույնիսկ այդ ուժերը համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրեն, բավարար ձայներ չունեն ընտրելու համար։ Ինչու կպն, որ հիմա ամենամեծ խմբակցությունն է չգնաց ավագանու կազմից համայնքի ղեկավար ընտրելու ճանապարհով։ Քանի որ Բալասանյան դաշինքը ըստ էության ամենաշատ քվե ստացած խմբակցությունն է եղել եւ իրենք իրենց մանդատները վայր են դրել, մենք համարում ենք, որ այս ավականին այլևս լեգիտիմ չէ իր լիազորությունները իրականացնելու եւ լեգիտիմ չէր լինի, որպեսզի մենք ավականուց ընտրեինք համայնքի ղեկավար։ Ավականին 14 օրվա ընթացքում դարձյալ կարող է նիստ հրավիրել համայնքի ղեկավարի ընտրության օրակարգով եւ եթե այդ մեկն էլ տապալվի, կառավարությունը ավականին կլուծարի, արտահերտ ընտրություններ կնշանակի։ ԿՊ-ում ի սկզբանե հակված էին արտահերտին, բայց կարծես չէին շտապում, խորհրդարանի խոսնակը նույնիսկ որպես ժամկետ նշել էր հաջորդ տարվա ամառը։ Իսկ ներկայիս զարգացումների դեպքում արտահերտ ընտրություններն ըստ ամենայնի հունվարի առաջին կեսին կկայանան։ Կուսակցությունում որոշել են, որ ժամանակ ձգելու կարիք չկա։ Մենք ուզում ենք արագ գնալ արտահերտ ընտրությունների, որպեսզի քաղաքը կոլապսի չտանենք։ Մեր միակ նպատակը դա է արտահերտ ընտրությունների գնալու, որովհետև այս վիճակը երկար ժամանակ շարունակվել չի կարող։ Էլի եմ կրկնում, փաստացի քաղաքը զրկված է գործադիր իշխանության ներկայացուցիչներից։ Իսկ ով է կառավարելու Գյումրին մինչև արտահերտ ընտրությունները, երբ քաղաքապետը հրաժարական է տվել, իսկ նրա տեղակալը տնային կալանքի տակ է։ Այստեղ օրենքը քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակելու հնարավորություն չի տալիս վարչապետին։ Այս պահին քաղաքապետանում աշխատակազմի ղեկավարն է եւ պաշտոնի անձնագրով եւ իրենից իր հետ իր մասով իր բոլոր լիազորությունները աշխատակազմի ղեկավարը իրականացնում է, նաեւ գիտեմ, որ ՓԲ-ների տնօրեններն են շարունակում աշխատել, այսինքն աղբահանության, տրանսպորտի հետ կապված այս պահին դեռևս խնդիր չունենք, հուսամ, որ աշխատակիցները այս մասով այսպես մինչեւ վերջ պատասխանատվությունը իրենց վրա կվերցնեն։ Արդեն երկու շաբաթ է մոտ 160,000 բնակիչ ունեցող քաղաքը կառավարիչներ չունի։ Նախկին քաղաքապետ Սամել Բալասանյանի ու մերձավորների դեմ հարուցված քրեական վարույթից հետո իշխող Բալասանյան դաշինքը հրաժարական տվեց, բայց այդպես էլ պատճառների մասին հրապարակավ չխոսեց։ Իսկ քաղաքական ու իրավական այս զարգացումներին ուշիուշով հետևում են նաև համայնքապետարանի 2000-ից ավելի աշխատակիցները, որոնք դեռ աշխատավարձ չեն ստացել ու մտահոգված են, բա որ ուշացնեն կամ չստանան։ Աշխատավարձերը վճարելու վերջնաժամկետը յուրաքանչյուր ամսվա 15-ն է։ Համայնքապետարանից ասում են, աշխատում են այդ ուղղությամբ։